Վարչապետ ջան, մեկ էլ սպասես էլ որպես խաղաղության Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Զգույշ, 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 զգույշ։ Ապրես, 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 ապրես։ Էս էլ մի հատ քարտեզ էլ։ Քարտեզ մեզ էլ տվեք։ Կտանք, բոլորիդ է կտանք։ Ահա, էս էլ, էս էլ քարտեզ։ Դե հացը երեխու ձեռից արդեն վերցնենք, որ Դե արի։ Ահա։ Քարտեզ։ Քարտեզ։ Ով էր ուզում քարտեզ, ոնց եք, շնորհակալ ենք հրավերի համար։ Վարդ Ավագյան։ Ուրախ եմ շատ, շատ ուրախ եմ, ես ձեզ։ Ալեն ջան, Բարև, բարև ձեզ։ Շատ շատ լավ։ Բարև։ Ես եկել եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ։ Հիշում եք, որ ասեց մեր ասֆալտը չեն արել։ Հիշում եք։ Այո։ Այնենց ասֆալտ են սարքել։ Ուրա, որտե՞ղ։ Շիրազի 65։ Հեռու է աստեից։ Ահա, գիմ դեթաս, հա, ավտոդեթաս։ Շատ լավ է։ Այնտենց շատ շնորհակալ ենք։ Այսօր Ծովագյուղում որ նախաճաշում էինք, մեր ընկերները մոտեցան, թե չմտնեք Գագարին, կնեղանանք, ասում ենք, ասենք, վաղուց խոստացել ենք, Խոստացել ենք, որ մենք քայլենք մի հատ Գագարինով։ Քայլենք, եղբայր, հենց մի քայլենք։ Տվեք, քարտեզներ, քարտեզներ, մի ով ա ուզում քարտեզ։ Անպայման։ Երեք հատ կտակ, երեխաներս էլ տալ։ Երեխաների համար։ Անպայման։ Այդ, բայց անպայման կտակ։ Անպայման։ Մի հատ տվեք էլի։ Պարոն վարչապետ, այնքան լավ համայնք ա մեր Գագարինը։ Գիտեմ, ես շատ եմ սիրում Գագարինը։ 200 Շատ եմ սիրում։ երեխա ունենք, Մանկապարտեզ ենք սարքելու։ Երիտասարդություն ունենք, ամեն ինչ ունենք։ Ուղղակի սպորտ դպրոց, Ամեն ինչ կանենք։ Երաժշտական դպրոց ունենք։ Խնդրեմ, եղբայր։ Անցած անգամ առանձին մենք խոսացինք, հիմա ես ուզում եմ բոլոր ժողովրդին մոտ ասեմ։ Դուք խոստացաք, որ իմ հարցով պետք է Ո՞րն է ձեր հարցը։ Իմ հարցը, որ զորամասը տեղեկանք չի տալիս, որ ես մասնակցեմ պատերազմին, մասնակցել է, բայց տեղեկանք չի որ կարողանամ գնամ վիրավորություններս անեմ։ Զորամասի տեղեկանքը կախված է իրանց մոտ եղած փաստական տվյալից։ Իսկ ասենք, այդ փաստաթուղթը ոնց կարող է ոչնչանալ, անհայտանա ու չլինի։ Վիրավորում է։ Իսկ հիմա տեղեկանք են տալիս ինձ, որ ես ընդամենը մասնակցել եմ 3 օր, այն էլ հիվանդանոցում պառկած օրերը։ Եղբայր, դե ասում եմ, հիմա եկեք սենց նայենք։ Ես գալիս եմ ձեր մոտ, ասում եմ, տվեք ինձ տեղեկանք։ Դուք ինչ եք նայում։ Նայում եք ձեր մոտի փաստական տվյալը։ Գտնում եք, տալիս եք ինձ տեղեկանք, չեք գտնում, չեք տալիս տեղեկանք։ Հիմա ես չեմ բացառում, որ ինչ որ սուբյեկտիվ պատճառներով անհետացել է, բայց ես բացառում եմ, որ փաստական տվյալի առկայությամբ տվյալները կա արխիվում։ Եթե արխիվում կա ու չեն տալիս, չի կարա տենց բանել։ Մի հատ նմանատիպ դեպք եղավ, իրենք հանձնաժողով ունեն, հանձնաժողովում հրավիրում են, ովքեր վկա են եղել, ովքեր կարողանում են։ Կանչել են հանձնաժողով, հանձնաժողով կանչել։ Ոչ մի բան չեն արել, զանգել, հետաքրքրվել են ու անհայտացել են, այս արդեն 3 տարի է։ Շատ լավ։ Վիրահատություններս էլ ա մնացել, բուժումներս էլ ա մնացել։ Հիմա ես տառապելով աշխատում եմ, որ ընտանիք պահեմ, բայց Շատ լավ, եղբայր, բայց հիմա ոնց անենք, որ այդ հարցը էլի չմոռացվի։ Պապիկյանը ափսոս այսօր մեզ հետ չէ, էլի մի հատ Շատ ափսոս Պապիկյանը ոստեղ չի, Պապիկյանը գիտեք ինձ ինչ կվերցնեք։ Դաժե նամակը տունը ունեմ։ Բայնա, Պապիկյանը մի րոպե նամակով պատասխանել, հա։ Ինչա գրել։ Ասեմ ինչ։ Ինչ։ Ես դիմել եմ Պապիկյանին, որ օգնի, ինձ պատասխանել է, դու հիվանդանոցից առանց բուժվել դուրս ես գրվել, ստիպողական, նորից վերադարձես պատերազմի դաշտ։ Քեզ ոչ մի բանով չեն կարող օգնել։ Լավ, էլի։ Շատ գնացեք, ստեղ ենք հələ, գնացեք այդ գրությունը։ Զանգով են պատասխանել։ Գնացեք, գնացեք Պապիկյան։ Ես կգտնեմ, կներկայացնեմ։ Չէ, չէ, հիմա ստեղ ենք, 10, որտեղ է ձեր տունը։ Գնացեք բերեք։ Գնացեք բերեք։ Գնա բերեք։ Ցավդ տանեմ։ Էս մեծ երկրպագուն ա ձեր։ Տվեք։ Իմ ամուսինը, որ հիվանդ պառկած ա։ Հա, եղբայր, բարձրախոսը միացնեմ։ Հա։ Լսեն կողքից, թե չլսեն, ինչ ենք խոսում։ Չէ, ինչ պիտի խոսենք։ Մենակ ասում ա ցավդ տանեմ։ Ինչ։ Ասում թող մյուսները չլսան։ Մյուսները լսեն, թե չլսեն։ Թող լսան, դե ասեք, ինչ եք ասում։ Հա։ Մի հատ առաջնահերթին խնդրանք ունեմ։ Ահա։ Ընտի տուն չունեմ։ Ահա։ Մի հատ իստեղ Գագարինում տուն կա։ Ահա։ Քաղաքապետին 100 թափ գնացել եմ, ասել կտամ, չի տալիս։ Բա այդ ում տունն ա։ Էդ ում տունն է։ Դուք ապրում եք այդ տանը հիմա։ Չէ, մենք ուրիշ Պարոն մարզպետ, ուրիշ տեղ որտեղ։ Մի հատ տեղ։ Դե ձեր անունը ի՞նչ է, Խալո, է՞։ Հա? Խալտուր։ Խալտուր։ Խալո։ Հա, այո։ Խալո։ Հարգ ձեր ազգանունը ի՞նչ է։ Պարոն Ավագյան, տեսեք, հիմ Եղբայր, հիմա տեսեք, ընտրական շրջան է, այս շրջանում օրենքը մեզ արգելում է նյութական եւ այլն խոստումներ տալ, չեմ կարա ոչ մի բան ասեմ, բայց մարզպետն է կողքս է, պիտի լսի, որովհետեւ մենք պետք է հասկանանք, էդ ում տունն է, ինչ է, ինչ իրավական հիմքեր կա եւ այլն եւ այդպես շարունակ։ Կամպետ, բոլորը հիմա չեն։ Ինչ։ Բոլորը հիմա չեն, ինչ տունա, ով ա, ոնց ա, բան նոր օգնեք։ Դե ասում եմ, օրենքը արգելում է, որ նյութական խոստում տամ, չեմ կարա որևէ նյութական խոս Հա, հենա, կողքից տենց իմացող մարդիկ կան, ասում են ուրիշի սեփականությունն է։ Բա ասում են ուրիշի սեփականությունն է, բա դա ոնց կլինի։ Բա ուրիշի սեփականությունը ոնց վերցնեն։ Դու իմանաս, իրոք էդի ուրիշի սեփականությունն Դե մարդիկ որ ասում են, մարդիկ որ ասում են, բա ես ինչ հիմք ունենամ, հոսուտ չեն ասի։ Բա կարող է ճիշտ բան ասել։ Չէ, չէին ասի, չէին ասի սխալ բան, մանավանդ սենց պայմաններում ոնց կասեին սխալ բան։ Հենց շնորհակալ եմ։ Որտեղ եք, հիվանդանոցում եք։ Չէ։ Բա։ Բա խի առողջության ապահովագրությունով մարդուն չեք տանում նորմալ բուժում։ Խի ինչի։ Եղբայր, առողջության ապահովագրություն ունեք, գնացեք ստուգվեք, բա այդ ծրագիրը նրա համար են կարևոր տանը, վա, թոքաբորբով ով է տանը պարկում։ Տիկին Ավանեսյան, թոքաբորբը առողջության ապահովագրության մեջ մտնում է։ Գնացեք հիվանդանոց, չեղավ, չեղավ, այդ թոքաբորբը կոնկրետ առողջության ապահովագրությունով կառավարության ֆինանսավորման բուժվում է։ Դա նենց հիվանդություն չի, որ տանը պարկեք բուժելով, տարեք հիվանդանոց։ Եղբայր, պայմանավորվեցինք, գնացեք, բանը, ծախս չեք անելու, գնացեք բուժվեք։ Դե, շատ լավ։ Պարոն Փաշինյան, հատ նկարվենք։ Եղա։ Հա, եղբայր։ Պարոն Փաշինյան, թորնիկներդ հետ մտնում։ Հաճույքով, հաճույքով։ Գագարին հետ նկարվենք, էլի, ասենց։ Հաճույքով։ Հեղափոխության ժամանակ ձեր ծնողներին այնտեղ Գիտեմ, ես գիտեմ։ Հարցրեցի, Ինձ ասեցի, պատմել են, հարցրեցի, պատմել են։ ասեցի բանը։ Ուր եք գնում, ասեց հեղափոխություն, ասу ես էլ ինչ, մեկ ինչ անեք։ Ճիշտ, ինձ պատմել են, պատմել են, շնորհակալ եմ։ Դե չէ, պալիտ են արել, որ Նիկոլակ։ Չէ, պետք է անպայման աշխարհը տենա, որ ես Նիկոլակ եմ։ Եղբայր, ես վերցրեք։ Մեծ նկարվես։ Էս է։ Ահա։ Արի դե եղբայր, որ տենց ուզում ես բացահայտ երևա։ Հա, որս ամբողջ աշխարհը ունեմ, Ձեզ տվեց։ ուզում եք։ Ահա։ Նկարում ես։ Ահա։ Շատ լավ, շատ լավ։ Աջան, да, конечно. Товарищ Пашинян, я участница войны, Ага. с Первой Карабахской войны. Значит, я была в отряде смертников во главе с Вазгеном Саркисян, служила в 5-й бригаде. Сегодня я являюсь инвалидом войны. Я стою на квартирном учете в Минобороны. Уже 19 лет. У меня даже общежития ничего нету. Я осталась без ничего. Я хочу, чтобы вы мне... Я одна осталась. У меня Հիմա ես չգիտեմ, դուք квартирный вопрос. Հերթի միջն եմ պաշտպանության նախարարություն։ որտեղ աստեղա թե երկր։ Я Я стою Լավ на է, շնորհակալ։ квартирном учете с 2006 Տեսեք, года. մենք հիմա էսա կառավարության որոշում ենք ընդունելու, որ, բայց ես չգիտեմ, դա նույն հերթացուցակն է, թե չէ, որ երկարամյա ծառայության հերթացուցակի բնակարանային հարցը բոլոր ամբողջը 4 տարվա ընթացքում մենք պետք է լուծենք, բայց ես չգիտեմ, այ այդ Ես նույն հաշվանդամ եմ։ Այ ես չգիտեմ, այդ նույն ցուցակն է։ Ես տվել եմ թուղթերը, передала Папикяну, բայց ответа нету, я уже инфаркт перенесла. Просто прошу вас, мой квартирный вопрос, я Ափսոս, писала. Я одна осталась, у меня брат воевал, погиб, я никого не имею. Հասկանալի է, հասկանալի է։ Ես կառնած եմ, Երեխեք ես ջան, թուղթը տվել նկարվենք, եմ։ թե քարտեզ։ Խնդրում եմ, լիցես։ Спасибо вам большое. Այս կուրկեն հաստատ չի կպնի։ Հա, եկեք։ Բարև ձեզ։ Էսա մի րոպե երեխա հետ նկարվենք։ Ահա։ Եկեք, եղբայր, էլ ով ուզում նկարել։ Պարոն Փաշինյան, շնորհակալ ենք Ես եմ շնորհակալ, ես եմ շնորհակալ։ Շատ ուրախ ենք մեր խաղաղության, մեր առողջության համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր ընտրածն եք և մենք միշտ ձեր հետ ենք։ Էս ուշադիր կլինեք, չընկնի էլի հանկարծ։ Շնորհակալ ենք։ Պարզ, մեր շուտ կանք կրենք։ Հա, իհարկե։ Ապագա։ Արի եղբայր, երեխեն, երեխեն, երեխեն թող իջնի, զգուշ։ Քայլելու թույլ տաք, որ մեկնաբանենք ինչի համար ենք քայլում, էլի։ Խնդիր չկա, մեկնաբանենք։ Բայց արդեն բանա, ժամանակի խնդիր էլ ունենք, էլի շատ, էսա Այն նախորդ այցի ժամանակ երեք հատ բան եք ասել։ Ինչ։ Այս տանիքների հարցը։ Այնա տանիքները սկսել են։ Էսի չեն սկսել, էսի ժողովուրդն իրանց ուժերով են արել։ Հա։ Չի, բայց ճանապարհը խոստացել ենք, ճանապարհը արել։ Մեկ էլ ստադիոն։ Հիմա այս բանի անունը ինչ է, այս հրապարակի իրանց հատվածը, այդ սուբվենցիոն ծրագրի մեջ է, այս տարի ենք անելու, ասֆալտը, մանկապարտեզն էլ այս տարի ասֆալտը, պարոն Սարգսյան, հա։ Մանկապարտեզն էլ այս տարի կսկսենք կառուցել։ Հիմա տեղեկապման աշխատանքներ են։ Հասկացա, պարոն Սարգսյան։ Այդ գերեզմանոցի ասֆալտապատման հարցն է, էլի։ Արցախյան պատերազմի ժամանակ Հա, եղբայր։ Գոր։ 7 զոհ են տվել։ Շատ լավ, եղբայր։ Մի հատ նկարվենք իրար հետ։ Մի հատ ինչ ասում։ Հանկագին վարչապետ։ Քարտեզ։ Մի րոպե, մի Էս րոպե։ ձեզ, էս ձեզ, էս ձեզ, էս ձեզ։ Всё, շնորհակալ։ Արցախյան պատերազմի ժամանակ 7 զոհ ենք տվել։ Բայց հիմա հուշարձանի տեղ չունենք։ Ինչի՞ չունենք։ Չկա, չգիտեմ ինչի չկա։ Դե համայնքը պետք է զբաղվի։ Մի խաչքարա դրված երեխեքի խաղալու Դե հրապարակ։ պետքա բարեկարգ կողքը։ Բա այնա դրած է խաչքարը, բարեկարգ են կողքը, կլինի երեխեքն է թող խաղան, ինչ վատ ա որ։ Բա երեխեքի համար չի այդ զոհվածների զոհողությունը, երեխեքի համար չի եղել մեր Հարցը զոհվածները։ նրանում է, որ զինվորի հաց գողացող երեխեն ցեխ է շպրտում։ Դե եղբայր, կնայենք, որ պետքա բարեկարգել, բայց երեխեքն է թող խաղան, մեր նահատակների զոհողությունը նրա համար է, որ երեխեքը խաղաղ պայմաններում ապրեն։ Պարոն վարչապետ, մի հատ էլ значокից կարելի է թորնիկի համար։ Հաճույքով։ Մի հատ էլ, եթե կարելի, երկու հատ։ Պարոն Փաշինյան, նկարվենք, չնկարվեցի։ Չէ։ Դե, այդ քարտեզ։ Նկարեցիք, նկարեցիք, հաստատ։ Տալիս ենք, տալիս ենք, Մեկ եղբայր։ էլ ձեր գլխարկից ավել չունեք։ Չէ, գլխարկից չունենք։ Էլ ում քարտեզ։ Սաղս այսպես կանգնենք, մի հատ սաղից նկարվենք։ Կանգնեք, դե կազմակերպեք։ Դե արեք սա ժողովուրդ, Տեղի ձեզ ողջունում է Ռուսաստանից։ Ողջույն, եղբայր, ողջույն։ Սաղը կանգնենք, մի հատ այսպես։ Ո՞վ է կազմակերպիչը։ Ինձ ասեք, ես որտեղ կանգնեմ։ Ահա, ես տեղ կանգնեցի։ Տղեկ, դեմը բացեք, մի հատ օբշի նկարվենք։ Օբշի նկարվում ենք։ Ժողովուրդ, կանգնեք, օբշի նկարվում ենք։ Սենց բան չի եղել ոչ մի տեղ, Գագարինը առանձնահատուկ։ Այսպես։ Հենա մեծ ֆոտոյով։ Բացեք, էլի բացեք, մի հատ սաղս նկարվենք։ Եղբայր, մեծ ֆոտով կդնենք, լսում ես, հետո ինտերնետում կդնենք, ինտերնետից կվերցնենք։ Շարվեք, դասավորվեք, դասավորվեք, եկեք, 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 եկեք։ Չէ, տեն շատ, եղբայր, շատ փոքր ես նկարում, մեծ նկարի, բայց նենց որ երևանք, մի քիչ նենց, մի քիչ նենց, կոկո։ Դե մի քիչ բացեք բանը։ Մի քիչ բացվեք, բացվեք, բացվեք։ Աշ, լենկոն, բացվենկոն։ Մենք էլ գիտենք, մեզ չեք սիրում։ Սրտիկ։ Ով սրտիկ արել գիտի։ Հոպ, արեք, եկեք, եկեք, եկեք։ Բայց մեծ մասը նայում է, չի նկարվում։ Հա? Պարոն Միքայելյան, եկեք կադրի մեջ։ Այս գլխարկը ցենց անեմ, երևաս։ Դե շատ ապրեք, ծափեր, ծափեր։ Շատ ապրեք։ Քարտեզ, Աջան, քարտեզ, քարտեզ։ Ժողովուրդ, հիմա քարտեզ, ով քարտեզ ա ուզում, ասեք։ Խոսալու ժամանակ։ Հիմա ժողովուրդ քարտեզ, քարտեզ, ով ա քարտեզ։ Քարտեզ, քարտեզ։ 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 Ով ա ուզում, ով ա ուզում, ով ա ուզում, ով ա ուզում։ Եղբայր, սպասես, քարտեզի հարցերը լուծենք։ Էլ ով ա ուզում քարտեզ։ Ով ա ուզում քարտեզ, էլ ով ա ուզում քարտեզ։ Հիմա նկարվել է։ Տղաներ թող գան նկարվեն, տղաներ թող գան նկարվեն։ Հա ջան։ Պարոն Փաշինյան, մի հատ քարտեզից։ Խնդրեմ, եղբայր։ Շնորհակալություն։ Հիմա նկարվողները։ Ահա, հաջորդը, հաջորդը, հաջորդը։ Ով ա նկարվում, ով ա նկարում։ Հա ջան։ Ուրիշ մարդ չի։ Եկեղեցի մտնելու եք, որտեղ Հա։ աղուանցով դիմաց։ Հա։ Դե գնում գալիս եմ, բայց Այո։ Մի հատ էլ մտնենք, մոմ վառենք, ժողովուրդ ջան։ Սեյրան ջան, հա ջան։ Ուղղակի ժողովուրդը որ մի քիչ քիչ է։ Քիչ չի, խե քիչ։ Չէ, այսօր Գագարինի այդ 65-ամյակն է, որ Հա, գիտեմ։ Եկել են Ռուսաստանից ընդ սաղ ընդ են, ոչ չգիտեն, մենք Հա, դե պատահական ենք, բա Ծովագյուղ ենք պատահական։ Ծովագյուղ եկան մարդիկ ասցին, պտի մտնես։ Շնորհակալ ենք, որ եկաք։ Ես եմ շնորհակալ։ Ժողովուրդ ջան, դե արդեն պետք է գնանք։ Հա ջան։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Հա ջան։ Քարտեզից ձեր ձեռով։ Հաճույքով եղբայր։ Մի վայրկյան։ Մեծ կանգնի, որ Ահա։ Բարակա, Գուրգեն, բարակա։ Մեծ շնորհակալություն։ Արագ, էլի, բայց կարագ, արագ, հեռախոսները պատրաստ պահեք, որ հեռախոսները բացած պահեք, որ ժամանակ քիչ կորցնենք, էլի։ Որտեւ որ հարցնում եք, չեմ ասելու, չէ, չեք կարա նկարվեք։ Պատրաստ պահեք, որ տեղում նկարվեք։ Նայ, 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 նայ։ Այս տարի պոեզդները սաղ աշխատելու է։ Այս տարի որ հասցնենք, հոյակապ կլինի։ Ես պետք է սաղին ապացուցեմ, որ դառնալու է։ 100%։ Լրիվ ելնելու է։ Տրիպ նախագիծը շատ արագ իրագործելու ենք, շատ արագ։ Շնորհակալ ենք, Ժորժ ջան, հրավերյա։ Հաճույքով, էս այդ տղեկ տալիս են։ Վկա, որ հայ սենց ձեր աչքի առաջ են փոխանցում, որ գա տեղ հասնի։ Տեսեք, տղեկ, պարոն Գնացեք։ Պարոն Փաշինյան, գնել ես մի բան կարելի ասել։ Ասա, եղբայր։ Ես Արցախից տեղանված եմ, զոհվածի ծնող։ Ուրեմն ես այստեղ տուն եմ սարքել իմ ուժերով, վարկով, տոկոսով։ Հիմա տունը չեմ կարող օրինականացնեմ, ասում են 91 թվի բան Իմ օգնականն է, էլի, կոորդինատը փոխանց, նամակի մեջ, նամակը կպատասխանեմ ձեզ։ Ժորժ ջան, շնորհակալ ենք բոլորիցդ, լավ եղեք։ Կամենամ արդեն լավ մնաք։ Առաջ լավ եղեք, լավ եղեք։ Մի րոպե։ Չնախատեսված այցը Գագարին, ջերմեր ինչպես միշտ։ Շնորհակալ ենք, սիրելի գագարենցիներ, սիրում ենք բոլորիդ։